Այսօր լրանում է Արցախի Հանրապետության հռչակման 30-ամյակը, ինչ կմաղթեք Արցախին։ Ուզում եմ, որ խաղաղություն լինի աշխարհին, չկրկնվի ինչ որ կրկնվեց, շուտով մի տարին կլրանա։ Մեղք են մեր զինվորները, մեր երիտասարդները։ Ինչ էր որ լինի, մենք հաղթենք։ Այցելելու ցանկություն կա, բայց ժամանակն էր կարճ։ Ծանոթացանք մի կնոջ հետ, որ Ստեփանակերտից էր, պատմում էր, թե ինչ ձևով է իրենց կյանքը ընթանում այնտեղ։ Շատ բարդ է, շատ դժվար է, չեն ցանկանում ամեն մի կրակոցից աղ ու դող ամեջները։ Ու երբ միասին ջերմուկում էինք հանգստանում, պատմեց, թե վախով վերադառնում են հետ, որ կարող է կրակոցներ նորից լինեն ճանապարհին։ Ցանկալի չի, իհարկե, մեծ հույսերով ենք, որ պատերազմ չլինի, բայց անխուսափելի է, էլի մտածում ես, որ պետք է լինի, որ վերադարձնեն, բայց արդյոք ուժը մեր բանակի այն աստիճանի արդյոք պատրաստ, որ կարող ենք վերադարձնել այն, ինչ որ հանձնել ենք։ Արցախցի մեր հայրենակիցներին մաղթում եմ համբերություն ու որ միշտ դրամադրությունները տեղը պահեն նրանք մեր հայրենակիցներին։ Այդքան։ Դուք որպես քաղաքացի պատերազմից հետո այցելել եք Արցախ կամ զբոսաշրջային նպատակով։ Ցավոք ոչ, խառավիճակների պատճառով չեմ այցելել։ Պատրաստվում եք առաջիկայում այցելել։ Այո, պլաններ կա այցելելու Արցախ։ Հայաստանի բարձր իշխանությունը չգնաց անկախության առթիվ Արցախ։ Ինչ է կարծում, ինչու նման որոշում կայացվեց։ Ինձ թվում է քննարկելու առիթ էր հանդիսանալու եւ գնալը եւ չգնալը, նրանք էլ որոշեցին չգնալ։ Արցախին հաջողություն, միասնություն, ուրիշ բան չի։ Միասնություն։ Տեսնում եք այսօր այդ միասնությունը։ Այդքան չէ։ Երկրի բարձրագույն ղեկավարության մասով չեմ կարող ոչ մի բան ասեմ, չգիտեմ երևի երես չունեն գնալու, երևի էլի իմ կարծիքով։ Արցախին էլ կմաղթեմ շուտապույտ կարգավիճակի ճշգրտում, այդքան։ Դուք պատերազմից հետո Արցախ այցելել եք։ Ոչ, ես միշտ պատերազմից չեմ այցելել։ Միմիայի խաղաղություն։ Խաղաղություն և կրկին խաղաղություն։ Ձեզ համար սպասելի էր Արցախի այս ճակատագրերը։ Ոչ, ոչ, միանշանակ ոչ։ Չեմ կարողանում տեսնել Արցախը այդպեսին։ Ծանր է, բայց փաստ է։ Հայաստանի բարձր ղեկավարությունը չի այցելել Արցախ, ինչ կասեք այս առումով։ Միայն Ազգային ժողովից պատվիրակություն է եղել, բայց նախագահի վարչապետի մակարդակով այց չի եղել։ Չեմ կարող ասել ճիշտն ասած, ուրիշի փոխարեն ես չեմ կարող, ցանկալի էր որ գնային, բայց չեմ կարող ոչինչ ասել։ Մաղթում եմ, որ էլի մի օր գա, որ մերը կլինի Արցախը։ Փող երջանիկ ապրեն ցավ ունենան հաջողություն ամեն ինչ, թող ժամանակ անցնի, երևի կվերադառնանք այդ հողերը։ Ես մտածում եմ, որ աշխարհը պետք է մտածի այդ որոշումը։ Մենակ մենք չենք կարող։ Սա պետք է ընդունեն, սա աշխարհը պետք է ընդունի այդ օրենքը։ Սա գիտեն այդ մասին։ Մենք պետք է խնդրենք սաղին, որ մեզ օգնեն։ Մաղթում եմ անամփ երկինք, թող պատերազմը երբեք չլինի ու հուսանք, որ այն ինչ մնացել է Արցախից կգումարվի նաև Շուշի ու Հադրութ քաղաքը, չգիտեմ, դժվար է լինելու, բայց հուսով եմ այն ինչ պահպանվել է, կզարգանա ու կկայանա։ Դուք այցելել եք Արցախ վերջերս, պատերազմից հետո։ Պատերազմից առաջ այցելել եմ, հետո չէ։ Պատրաստվում եք իսկ այցելել եք։ Հա, իհարկե, իհարկե, ուղղակի առիթ դեռ չի ստեղծվել։ Երկրի բարձր ղեկավարությունը տոնի հետ կապված չայցելեց Արցախ, ինչով էր սա ձեզ պայմանավորված, ինչ որոշում էր քաղաքական։ Ես ինչքանով որ տեղյակ եմ, պատգամավորական պատվիրակություն այցելել։ Երևի ինչ որ դժվարություններ կա, որ բարձր իշխանությունը չի այցելում, հուսով եմ առաջիկայում կհաղթահարի այդ կոմպլեքսը ու կայցելի։ Հայաստանը եթե ուժեղ չեղավ, մենք Արցախ հետ չենք կարող։ Իդրա համար օրնիվում պետք է աշխատել։ Պարտվողական տրամադրությունը ընդհանրապես պետք է թողնել։ Մենք պարտություն չենք կրել։ Մենք կրվել ենք, ինչպես ասեմ, մի քանի հզոր պետությունների բանակների դեմ։ Այդ նույնն է, որ իմ ասեք, որ Թերմոպիլի կիրճում Լեոնիդը պարտություն կրեց 300 սպարտացիներ։ Այնպես որ բոլոր պարտվողական հոգեվիճակները պետք է թողնել մի կողմ ու լծվել աշխատանքի։ Հայաստանը պետք է ուժեղացնել։ Ցանկանում եմ հաղթանակներ։ Ինչ ասեմ։ Սպասել է ձեզ համար Արցախի նման կարգավիճակ, նման ճակատագիրը։ Չէ։ Սպասելի չէր, ճիշտ ասած։ Ինչ ասեմ, չգիտեմ, ինչ ասեմ։ Բայց սպասելի չէր։ Իսկ չենք սպասի այդպիսի, ասենք, վերաբերմունք ասեմ, ինչ ասեմ, չգիտեմ։ Պատերազմը պիտի չլներ, էլի մեր համար ամենավատ բանը էդ է եղավ, էլի որ եղավ պատերազմը, թե չէ ամեն ինչ շատ լավ էթում էր դեպի առնա, չէ՞լի։ Խաղաղություն միայն։